Տեղյակ եք, թե ինչու պետք է յուրաքանչյուրամիս քաղաքացիների աշխատավարձից 1000 դրամ փոխանցվի Պաշտպանության նախարարության հատուկ հիմնադրամին։ Հա, տեղյակ եմ։ Մեր զինվորների համար։ Տեղյակ չեմ, բայց պետք է փոխանցեն։ Ինչ որ երեք լուրերեն գայդեվեի զինվորների օգնության համար, ինչ որ գարիկավոր ներոհացնելու համար եւ շատ քաչալերի մաս քայլը։ Այո, տեղյակ եմ։ Տեղյակ եմ։ Ես գիտեմ ինչի համար, ու գտնում որ դա շատ ճիշտ քայլ է։ Անհրաժեշտ է, որպեսզի այդ զին ծառայողները, ասենք հնարավոր է վաղը դառնամ զին ծառայող, հա, ստիպված պատերազմ սկսվի։ Ես պետք է ինչ-որ երաշխիք ունենամ, որ գոնե մայից հետո իմ ընտանիքի անդամները որոշակի գումար կստանան։ Ու ես այսօր պատրաստ եմ այդ 1000 դրամը վճարել, ու հենց պարտադրված։ Նախագծին կողմ եք, թե դեմ։ Կողմ եմ։ Այո, 1000 դրամը ոչ մեկի վնաս չտա։ Կողմ եմ այնան, եթե գնալու է լավ գործի ՊՆ-ի համար, կողմ չեմ, որ էլի ժողովրդից է գանձվում։ Թեգուզ բոլոր քաղաքացիներով լեզվով չեմ գնալ խոսել, բայց ես օքեյ եմ։ Որոշապով կողմ եմ, այո, քիչ է որ։ Իհարկե դեմ եմ, որտեղ դա ի՞նչ է նշանակում։ Հրամանով ինչի՞ պետք է կառավարությունը իմ գումարը վերցնի։ Պետք է, խնդրեմ, բան արեք, ըստ կամայական պետք է լինի դա, ոչ թե պարտադիր։ Ըստ ձեզ, ճիշտ է բոլորից հավասարաչափ գումար գանձելը։ Ինչքան ես գիտեմ, նվազագույնից չի պահվում այդ գումարը։ Միջին եւ բարձր աշխատավարձից է գանձվում 1000 դրամ։ Այդ դեպքում նորմալ է։ Բայց կարելի է ավելի համամասնորեն բաշխել, օրինակ եթե մարդ ստանում է 500,000 ու մեկը 100,000, նույն 1000-ը ճիշտ չի։ Կարա ինչ-որ տոկոսայինով, որ անկախ աշխատավարձի չափից պետք է որ 1000 դրամները բոլորն էլ վճարեն։ Բոլոր մեծահարուստները, օլիգարխները բանակին օգնեն, ոչ թե մասսայական սենց ինչ որ ցույց տան կամ բան ասենք ներքին կարգով։ Ոչ, մի անգամ այն ոչ, խավկա որ ում աշխատավարձները բարձր են, թող տրամադրեն 1000 դրամ, բայց եթե խավկա որ մինիմում աշխատավարձը, ես թվում է ոչ, ցածր աշխատավարձ ստացող անձանց համար թող վճարի գործատուն։ 1000 դրամը ոչ մեկի վնաս չի տա, բայց զինվորին լավ կլինի։ Չէ, ճիշտ չէ, բոլորը հավասարաչափ են։ Ոչ, ոչ, ես թվում է 1000 բոլորից չարժի հավասարաչափ, ով ինչքան կարողանա թող այդքան էլ, կարող 1-2000 ասի, 1-500 ասի, 1-100 դրամ ասի, էլի որոշապով գումար է, էլի։ Ես թվում է պարտադրված չլինի։ Ես ասում եմ, որ պարտադրված չէ։ Իհարկե չէ։ Իհարկե չէ։ Ամեն մեկը իր սրտով պետք է վճարի, ոչ թե գինը հաստատուն գին նշանակեն։ Ուրիշ ինչ միջոցներով կարելի է ֆինանսավորել հիմնադրամը։ Անհատ ձեռնարկատերերը, որոնք ունեն մեծ կապիտալ, կամ պետությունը, նույն ինքը պետությունը պետք է քչացնի որոշ ծախսը, որը հատկացնի դրա համար։ Ես գտնում եմ, որ պետք է Հայաստանում էլ այդպես լինի, համահայկական հիմնադրամ կա, չէ՞, որ շինարարություն, ճանապարհներ եւ այլն եւ այլն։ Պետք է որ բանակի համար էլ սենց փոքր երկրում, որ շրջապատված ենք բոլոր կողմերից, պետք է որ ասենք օգնեն, պետությանն օգնեն, բանակին օգնեն, անկախ նրանից որտեղ են բնակվում, որտեղ են աշխատում։ Մա մեծ բաներ մասին չեմ կարող խոսեմ կարողություններս վերա, բայց Երևանի առաջին քայլն է, որոն ավելի խորացված քայլեր պետք է որ հետևին իրենց օգնական դառնալու համար, վերջի վերջո իրենք մեր զինվորներն են պաշտպանեն, որ մեր հայրենիքը մեզի համար են ոնդեղ։ Դա որը պետք է աշխատել, որպես մտածել ել գտնել։ Այդ բարեգործական հիմնադրամները բան է, դրանք կան եղել են, հիմա ով ինչ ուզում է թողանի, ոչ մեկ դեմ չի, որ մարդիկ լավ գործեն անում, բայց հասարակության պարտավորությունը իր անվտանգության մասին մտածելը, իր զինծառայողների մասին մտածելը։